Beyan and Batsy, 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 ah! Your favorite Kirakuna Bales, ham? Math Beyan, Batsy, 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 Batsy. Hamani, ham, Hamani, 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 Hamani. Ah! Ham, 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 ham. Kitam papenuti, ham? Beyan, Batsy, ito papen kemetsono, duches metsono. Hamani, Hamani, Hamani. Otana, be eka, beka, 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 beka. Ափսոսա բալես էսի կեր նայի աշխարում երեխակա որ գիշերները սոված են քնում, համ, համ։ Մեն մասելներիտ նայեմ, ոյ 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 ինչ ուժեղ մասելներ ունես, կեր, կեր որ մեծանա։ Չես սուտում գլացեմ, հա, գլացեմ, հա, կեր։ Ամենը կեր որ շուտ մեծանաս բալես, կեր, կեր։ Վերջի կտալնա, վերջի կտանար, համարա։ Այ բրավո, վերջացրար, նայի։ Մետ էլ թու բերանըտ մակրեմ, դես մակր երեխայելար, հիմա գնախաղա։